Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Պարոն Հակոբյան, այս ձերբակալությունների, քաղաքական հետապնդումների շղթան հասավ նաև սրբազան պայքարի համախոհներին։ Ծանոթացել եք Քննչական կոմիտեի տարածած հաղորդագրությանը, ձայնագրություններին, ինչ տպավորություն ունեք և ըստ ձեզ ինչու է հենց այս ժամանակահատվածն ընտրվել։ Տեսեք, մենք շուտվանից ապրում ենք մի իրականությունում քաղաքական, որ այդ կլասիկ այդ մոտոն որ կա, հաց և տեսարաններ, մեր մոտ հացն էլ չկա, մնացել են տեսարանները։ Անկասկած տեսարանի իմաստով և կախյալ դատաիրավական համակարգի պայմաններում կա այն տեսարանը, որի հիմքով փորձում են և վստահ եմ փորձելու են կալանքի տակ, երկարատև կալանքի տակ պահել թե Բագրատ Սրբազանին, թե մնացած, հա, մարդկանց, որոնք այսօր ըստ էության քաղաքական հետապնդման են ենթարկվել։ Ինչ ենք մենք հասկանում, սկզբից այդ շոկային տեսարանը, իրավիճակը, զենքերի, ինչ որ այլ առարկաների, հետո որոշ ձայնագրություններ և որոշակի ժամանակ անց արդեն տեսնում ենք, որ կարծես թե զենքերի մեծ մասի շուրջ հենց իրենք քննիչները հրապարակել են թույլտվությունների առկայություն։ Դրանից հետո տեսնում ենք, որ այդ իբր թե պայթուցիկ նյութերը ինչ որ մանկական կամ ամանորյա ինչ որ բաներ են, խլապուշկեք են, այսպես ասած։ Հա, այսինքն որևէ զենքի, զինամթերքի մասին կարծես թե խոսք չկա։ Կամ եթե կան, գիտեք ինչ, ով է ասում, որ 90 խուզարկություն անելու արդյունքում ինչ-որ ապօրինի բան չի հայտնվի։ Արդյոք դա նշանակում է, որ ինքնին դա կարող է նշանակել, որ շարժումը ծրագրել է ինչ-որ բռնի հեղաշրջում անել։ Ես կարծում եմ, որ ոչ։ Մենք ունենք արդեն փորձեր, հա, տարբեր գործերով քաղաքական, որ իրավապահ մարմինները իրականացնում են մոնտաժումներ ձայնագրությունների, չեն էլ թաքցնում դա, իմիջիայլոց շատ գործերով ասում են, դե հա, կա որոշակի աշխատանք արված, և դեռևս պետք է պարզվի, օրինակ, այս գործով քանի այդպիսի հատվածներ են իրար կպցրել, ինչ փոփոխությունների ենթարկվել կամ չի ենթարկվել, դրանք մասնագիտական հետազոտման առարկա են, հնարավոր չի պնդել ակնհայտ արված են, արված չեն, բայց առնվազն այդպիսի հիմնավոր կասկածներ նույն փաստաբանները, ներկայացուցիչները, հա, այն անձանց, որոնք այս պահին քրեական և քաղաքական հետապնդման են ենթարկվում, հայտնել են։ Հետևաբար ես կարծում եմ ուղղակի, հա, մեզ դիտող մարդկանց կոչ եմ անում, զուտ նաև մասնագիտական փոքր-ինչ դաշտից խոսալով, չշտապել, տեսարաններից չտպավորվել այնքան, որ մեղավորներ կարգել։ Ինչու հիմա է ընտրվեց ժամանակահատված այս պայքարը, այսպես ասած, ճնշելու։ Մենք, ես կարծում եմ, հատկապես Նիկոլ Փաշինյանի պրիզմայի և ընդհանրապես աչքերով նայելիս ապրում ենք 2026-ին նախորդող ժամանակահատվածում, այսինքն նախընտրական ժամանակահատվածում, երբ Նիկոլ Փաշինյանին պետք է օգտագործել ցանկացած առիթ, ցանկացած հիմք, որպեսզի որևէ կերպ արդարացնել իր գոյությունը այս պետության քաղաքական համակարգում։ Այսինքն այս պահին գոնե ասում է, տեսեք, ժողովուրդ ջան, ահաբեկչության ռիսկեր կան, ահաբեկչության փորձեր կան, ես նրա համար եմ, որ դա կանխեմ։ Որևէ ձև փորձում է արդարացնել իր գոյությունը և անհրաժեշտությունը, նույն Սամվել Կարապետյանի դեպքը ինչ էր եղել, մարդը ասաց, որ ես իմ ձևով եկեղեցու կողքին եմ լինելու, մի քանի ժամ հետո հայտնվեց ճաղերի ետևում։ Պարոն Հակոբյան, ներողություն, Հայրենիք կուսակցությունը ինչպես է վերաբերում այս զարգացումներին և արդյոք Արտուր Վանեցյանը կգա աջակցելու կալանավորման, ձերբակալված անձանց։ Մի վրազի, մի քիչ սպաս։ Արտուր Վանեցյանը արդեն բավականին ժամանակ է, ինչպես դուք տեղյակ եք, պատգամավոր չէ։ Նա այդ իմաստով չէ, որպեսզի որ թողեք վերջացնեմ, երևի պարզ կդառնա ինչ եմ ասում։ Պատգամավորները ունեն հնարավորություն, լիազորություն, բացի փաստաբաններից, մուտք գործել ազատազրկված անձանց մոտ, այն էլ, եթե այդ սահմանափակումը դրված չէ։ Իսկ եղել է որևէ դեպք, որ Արտուր Վանեցյանը քաղաքական հետապնդման ենթարկված անձանց աջակցությունը չհայտնի։ Ես կարծում եմ, Արտուր Վանեցյանը շատ բաց է իմիջիայլոց լրատվամիջոցների հետ շփման առումով, դուք եթե առիթ կունենաք, իրան այդ հարցերը Պարոն Հակոբյան, վերջին անգամ Սամվել Կարապետյանի դեպքում այստեղ էր, հա, այսօր այստեղ չէ, դա որևէ քաղաքական մոտեցումների, ճաշակի տարբերություն չէ։ Հիմա ես արտոնված եւ լիազորված չեմ իր կյանքի բոլոր ժամերի զբաղվածությունները ի լուր հանրությանը հայտնելու, եթե ինքը հարկ համարի, անպայման կխոսի։ Ես էլ հարցնում, եթե կարելի է։ Պարոն Հակոբյան, դուք խոսեցիք նրանից, որ նախընտրական 26 թվականն է մոտենում, հա, երևի Փաշինյանի համար, բայց հետաքրքիր է, որ այն ինչ որ իրենք հրապարակել են, չգիտեմ դա իրական է թե ոչ, բայց Civic.am-ը փակել էր ամսաթիվը, հետո քննչականը որ հրապարակեց, ամսաթիվը փակած չէր, վրան գրած էր 2024 թվական։ Գուցե այդ խոսակցություններն էլ, եթե իրական են, օրինակ սարքած չեն, դրանք էլ են օրինակ անցած տարվա, այն չհաջողված բանը, հեղափոխության փորձեր։ Հիմա հետին թվով եկել են, ուզում եմ մարդկանց ասեն, եկեք պատասխան տվեք։ Հետաքրքիրը գիտեք որն է, որ քանի որ Civic.am-ը որպես լրատվամիջոց ամեն դեպքում երևի ավելի լավ հասկանալով այդ շոկային տպավորություններ թողնելու տեխնոլոգիային, փակել էր։ Այսինքն՝ ի տարբերություն իրավապահ մարմիններին, նրանք մի քիչ երկար էին մտածել, որ որպեսզի տպավորություն լինի, պետք է ինչ-որ ակնհայտ, այո, ակնհայտ այդ զառանցանքի հասցնող, հա, վարկածի իմաստով գոնե ծրագիրը, գոնե ժամանակահատվածը փակես, որ չասեն, տղեկ, եթե թեմա էր սա ակտուալ, գոնե կարող անցած տարի էր ակտուալ այս թեման։ Իսկ արդեն այդ տպավորությունների ֆոնի տակ գուցե իրավապահները էլ չեն մանրացել, հա, զենքերի լիցենզիաների հետ միասին նաև բացել են, որ այդ ծրագիր կոչվածը, եթե իհարկե դա որևէ մեկի կողմից էլ գրվել է, անցած տարվա մասին ա եղել, եւ անկեղծ ասած այդ ծրագիրը, որ ես կարդացել եմ երեկ, գոնե ծրագրի մեջ ոչ մի այդպես ապօրինի բան չկա, էլի, ի՞նչն ա այդտեղ ապօրինի։ Լավ, խմբեր ձևավորել քաղաքական պայքարի համար, խմբեր ձևավորել եւ օրինակ փողոց փակելու համար աշխատանքի բաժանում անելը եւ ռիլսեր նկարելը, հա, ամենակարևորը։ Ինչ որ պրոբլեմ կա օրենքի տեսանկյունից։ Բայց մի բան երկու բան եմ Կարող է ինչ որ պերեդոզ էր մեդիայի տարբեր տեխնոլոգիա, ես չգիտեմ, լավն էր, վատն էր, իմ գնահատելունն է չի, բայց ես կոնկրետ այդ թղթապանակի մեջ ինչ որ խնդիր չեմ։ Երկու բան եմ ուզում ասեք դուք որպես Որին է վերապահված տիկտոկյան հարթակում ակտիվ լինել։ Գուցե խանդի տեսարաններ ա զուտ իշխանական մեդիայի, չեմ կարող ասել։ Երկու հարց եմ ուզում անդրադառնալ որպես իրավաբան եւ նաեւ քաղաքական մասով։ Քաղաքական առումով նախ այդ պլանով հնարավոր էր հեղաշրջում կամ հեղափոխություն անել, արդյոք դա արդյունավետ մեթոդ էր, թե տրամաբանորեն եթե հնարավոր լիներ, հենա կանեին, եւ երկրորդը իրավական առումով, եթե դա արդեն ժամկետանց է, 2024 թվի է, համարենք, որ իրական է, ինչ որ միտեղ ինչ որ մեկի դարակում եղել է Civic-ի աղբյուրը տվել է, մի վայրկյան, հա, այդ հետին թվով հնարավոր է դրա համար մարդկանց կանչել պատասխանատվության մի բանի, որը իրենք ենթադրաբար թեկուզ ուզեցել են անել, պլան ունեցել են, բայց չեն կարողացել կամ չեն արել։ Նայեք, մի բան ձեր ասածի ենթատեքստում ասեմ, հա, մենք մեր անձնական զրույցներում, չգիտեմ, զրուցարանում նստած կլինի, մեկից գրասենյակում կլինի, ինչ որ քաղաքացու հետ զրուցելիս, կարանք էմոցիոնալ, բարկացած ինչ որ բաներ ասենք, որ մենք իրականում նպատակաուղղված չենք անել։ Ու այդ ինչ որ բանը կարա վերաբերվի մեզ ինչ որ ծանոթին, կարա վերաբերվի իշխանական մարմինների ներկայացուցիչներին։ Ես նկատի ունեմ կոպիտ ագրեսիվ բաներ, օրինակ սրա գլուխը արժի էլի ջարդել, օրինակ ես ու օրինակ չգիտեմ, Վահեն կարող է տեսախցիկներից են կողմ այդպիսի բան խոսենք, բայց իրականում ոչ մեկս այդպիսի նպատակ չունենա։ Չէ, ասեմ օրինակ, էլի, օրինակ։ Այսինքն իրավական տեսանկյունից կարևորը թե դա ինչքան իրական ա եղել այդ նպատակադրումը եւ ինչքան ա պատրաստություն եղել, օրինակ, հա, այն բառերի, որոնք հրապարակված են, անգամ եթե իրական են, ինչքան ա իրական եղել դրանց կատարումը։ Այն որ դուք գաղտնալսել եք մարդը իր, ասենք, համակիրների մի քանիսի հետ, անգամ եթե դա իրական է, խոսել է, դեռ պետք է ապացուցվի այդ, չգիտեմ, ինչ որ մեկի ֆիզիկական բռնության ենթարկելու այդ թեման եղել է իրական, թե եղել է երկու, օրինակ, էմոցիոնալ մարդկանց, բարկացած մարդկանց կամ թեկուզ, չգիտեմ, քաղաքական զուտ մարդկանց խոսակցություն, որը եղել է ուղղակի խոսակցություն։ Այսինքն ուղղակի խոսակցությունը եւ նախապատրաստությունը հեղաշրջման տարբեր բաներ են։ Ինչ վերաբերում է կոնկրետ ձեր ասածին, նայեք։ Հիմա օրինակ քննչականը ենթադրում եմ, Այդ ֆանտաստիկ պլանով հեղաշրջում հնարավոր է։ Քննիչները, դատախազները գնալու են, չէ՞ նշեն։ Նայեք, հստակ նշված է ժամանակագրություն։ Այնտեղ կար օգոստոս, եթե չեմ սխալվում, հուլիս, եթե չեմ սխալվում, սեպտեմբեր։ Բա լավ, եթե դու էդի պետքա օգտագործես, որ պետքա լինի, չէ՞ որ նախապատրաստությունը նշանակում պետքա լինի։ Բայց մի հատ կողքը կա 2024 թվական, էլի։ Հիմա կամ պետք է որոշեն այդ ընդհանրապես չօգտագործել, կամ պետք է հասկանան ոնց են համոզելու դատարանին, որ ստեղ 2024 են գրել, բայց նկատի են ունեցել 2025։ Սամվել Ալեքսանյանը չի միացել դրա համար, չի Օգոստոս են գրել, բայց հունվար են նկատի ունեցել, ով չի միացել։ Սամվել Ալեքսանյանը չի միացել, դրա համար չի ստացվել, որովհետև իր անունը տեղեկացված չեմ։ Իսկ հիմա դուք իր հետ գուցե ինչ-որ մի ծանոթություն ունենաք, ես չունեմ։ Օգնական եմ։ Չէ, լրագրող որպես հայտնի կարող է շփված լինեք, ես չեմ։ Բագրատ Սրբազանի տնից առգրավել էին տուփերով բաներ, ծխարձակիչներ գունավոր, առգրավել էին մի բուռն մեխ, ինչպես ասաց Սերգեյ Հարությունյանը փաստաբանը, եւ առգրավել էին պոլիփայտ։ Դրանցով ինչքանով է հնարավոր ահաբեկչական գործողություններ իրականացնել, որը նկարագրվում է հաղորդագրությունում։ Պոլիփայտի հետ կապված, չգիտեմ, գուցե ինչ-որ մարդկանց հոգեկան, հոգեբանական խնդիրների եւ ֆանտազիաների ոլորտից է, թե ինչի կարող էր դա պետք գալ, կարելի է միայն ենթադրել։ Իսկ ինչ վերաբերում է այդ ծուխ լույս արձակող նյութերին, գիտեք, բոլոր շարժումների ժամանակ էլ հայրենիքի փրկություն կլինի այդ շարժման անունը, դիմադրություն շարժում կլինի, սրբազան պայքար, то 18 թվականի շարժումները, ցանկացած պայքարի ժամանակ այդ ուշադրություն գրավելու, ինչ որ մի տպավորություն թողնելու այդ ծուխերը, լույսերը օգտագործվել են, անգամ ֆուտբոլային հանդիպումների ժամանակ է օգտագործվում եւ անկեղծ ասած զավեշտալի է համարել, որ դրանով հնարավոր է ինչ-որ ֆիզիկական ներգործություն պատճառել այն ոստիկանության պայմաններում, որը չի խորշում ինչ հնարավոր ու անհնար զենքերից ասել կրակել ժողովրդի վրա։ Մենք այդ տեսել ենք, մարդիկ անգամ, այո, թեկուզ իրանց մեղքով որոշակի իմաստով անզգուշության պատճառով, բայց ինչևէ, այնպիսի սարքեր են եղել, որ ձեռքից են, դաստակից են զրկվել, ինչի մասին է խոսքը։ Հետևաբար դրանք լուրջ չեն, ես կարծում եմ պետք է հետևենք նաև փաստաբանների ներկայացուցիչների արձագանքներին, որոնք անգամ այս ծանր պայմաններում արգելքների որևէ տեղեկատվություն տալու, կարծում եմ կփորձեն հանրությանը ամեն դեպքում ակնառու դարձնել նախաքննական մարմնի թերությունները։ Դատավոր Մասիս Մելքոնյանից ինչ ակնկալիք ունեք։ Կբավարարի միջնորդությունը, թե կասի, որ ոչ, չպետք է բավարարել։ Եթե անկեղծ լինեմ, մեծ ակնկալիքներ չունեմ։